Բարև ձեզ, ժողովուրդ ջան, մենք այսօր խաղում ենք Among Us, դրեք ձեր լայքերը ու բաժանորդագրվեք իմ ալքին, ժողովուրդ, դուք այտենց ինձ շատ եք օգնում։ Իմ վիդեոները դիտողների 91%-ը նայում է առանց բաժանորդագրվելու։ Խնդրում եմ, բաժանորդագրվեք իմ ալիքին, այտենց դուք ինձ շատ եք օգնում։ Ոնց երեք շաբաթում հասանք 30 բաժանորդ, հիմա նույն ձև էլ օգնեք հասնենք 40 բաժանորդ։ Հիմա ուրեմն էսի կլասիկ Among Us-ն է։ Մնաց մի հոգի, չէ, արդեն սկսում է։ Տենանք ով է предатель։ Ավելի ճիշտ չէ, տենանք մենք предатель ենք, թե չէ, կլասիկն է էլի։ Եվ նենց կուզեմ մենք ալ լինենք, օյո, դզեց, մենք предатель ենք, ժողովուրդ, ֆանտոմ։ Հուսամ այս անգամ լավ կխաղամ ու բան չեմ անի։ Ամենաառաջինը ես դուրս չեմ գա։ Հիմա գնանք իբր առաջադրանք անելու։ Քլք լույսերը անջտենք մթության մեջ։ Ա, չէ, քլք այսենց անենք ու գանք ինչ-որ մեկին սպանենք։ Դավայ թռենք։ Всё, սպանեցինք էս մի Among Us-ին։ Հետ փոխվանք։ 23 վայրկյանից էլի կարանք սպանենք։ Ահա, էս ով է, Ռոզվին։ Ինչ ա ասում մեզ, ինչ ա պատահել։ Շեղե։ Տենանք կհաղթենք, թե չէ։ Սպանեցի, որ կանաչին սպանեցի, ոչ մեկ չտեսավ, որը շատ լավ է։ Էսի էլ մի վայրկյան ես ում ա ասում։ Լավ, ժողովուրդը ոնց որ անկապ սխմեն, այդ տպավորությունն ա։ Նա ինքը սխմել ա ու ոչ մի բան չի ասում։ Էդ ով ա։ Մի վայրկյան։ Ա, էս սևը, չէ, սևը չէ։ Էս գույնը ասում է, որ սեռին предатель ա, բայց նա սխալվում ա։ Ահա, հանեցինք հենց այդ գույնին։ Այս գույնի անունը չգիտեմ, բաց շագանակագույն։ Ահա, ինքը предатель չէր, դուք սխալվեցիք։ Նույնից կարժի էլի անել, որովհետև ամենաթույն բանն ա ու ոչ մեկ չի արա, բայց մի վայրկյան, խի արեցի, գոնե սպանելու ժամանակը պրծներ, որ կարենայինք սպանեինք իմաստը։ Լավ, օքեյ։ Գնանք իբր задание ենք անում։ Դավայ, 10 վայրկյանից արդեն 7 կսպանենք։ Դավայ, 3, 2, 1, всё, գնացինք մեր որսին փնտրել, բարև ձեզ։ Լավ, մեր բանն էր։ Օրո, օրո, Ստելլա ինքը սպամ է։ Ահա։ Այսօր շուխուրեց մեր ընկերը, չէ։ Գրենք որտեղ, որ բանը։ Մեր վրից կասկածները ցրենք։ Ինձ թվում ա մեր ընկերոջը տեսավ սևներ, սևներ, ընդեկայնած։ Էս ա, նայեք, ասում ա սևը предатель ա։ Ինչ անենք, ժողովուրդ, մեր ընկերոջը ընտրենք, թե չէ։ Ասում ա սևը предатель ա։ Լավ, դե, ոչինչ։ Խաղ այս պրոստը։ Համ էլ կարող ա, որ մենք իրան չընտրենք, նայեք, հիմա ես չընտրեի, մեկը հանելու են։ Իմ ձենը ստե նշանակություն չուներ։ Всё, ցավոք սրտի, այո, սևը предатель էր, մնացինք երկուսով։ Որ 30 վայրկյան։ Օքեյ։ Գնանք այստեղ։ Իբր առաջադրանք ենք անում։ 20, 19։ Գանք այստեղ, իբր էս առաջադրանքն ենք անում։ 10 վայրկյան կմնա ինքը ստե։ Սպանեմ, դավայ, 6, 5, 4, 3, 2, 1, всё, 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 սխփի, թռանք, թռանք, ահա, այո, ժողովուրդ, հաղթեցինք, դրեք ձեր լայքերը ու բաժանորդագրվեք իմ ալիքին, ժողովուրդ, այտենց դուք ինձ շատ եք օգնում։ Всё, քլեք մի ռաունդ էլ խաղանք։ Հələ գրեմ GG, բայց այդ GG-ներ որտեղ էր։ Էսա GG։ Победа։ Հաղթեցինք մենք։ Շագանակագույնը, շագանակը, թփու արա։ Խեա գրում GG։ Դու ինչ գիտես ով է հաղթել։ Էլ հարցականներ։ Լավ, օքեյ, ինչ որ այա։ Հիմա սպասենք խաղը սկսի, մինչև այդ դրեք ձեր լայքերը, ժողովուրդ, ու բաժանորդագրվեք իմ ալքին, ու հնարավոր է, որ Minecraft-ի վիդեոներ էլ արդեն դուրս գան տարբեր ձևով, տարբեր սցենարներով, սենց ասած։ Հիմա նենց կուզեմ էլի մենք պրեդատել լինենք, չէ, այս անգամ բարի ենք, երկու դավաճան, օքեյ։ Գնացինք, լավ, էդի թող մնա, մեզի պետք չի։ Հեսա, գնանք մեր առաջադրանքները անենք։ Դավայ լցնում ենք, դավայ, Եթե սաղ բարիները իրանց առաջադրանքները անեն, պրծնեն, կհաղթեն։ Այդ տարբերակով էլ էլի կարանք հաղթենք։ Հեսա նայեք, այս վերևի ձախ անկյունում այդ կանաչ գիծը հենց մինչև վերջ գնաց, բարիները կհաղթեն։ Իսկ դա ավելանում է, երբ որ առաջադրանք ենք անում։ Նենց որ պետք է շատ արագ բոլոր առաջադրանքները կատարել։ Այս ամենահեշտ առաջադրանք, չնայած ջոգելեք, չէ, ստե տենց բարդ առաջադրանք չկա։ Սենց սովորական թեթևակի առաջադրանքները։ Ահա, էս էլ արեցինք։ Հեն ալը նայեք ինչքան արդեն լցվավ։ Արոքո սևի դիակը։ Օքեյ, որտեղ։ Որտեղ են օրոլով, էսքան սպանել են, թե մարդ կա խաղից դուրս ա եկել։ Լավ, հիմա տենանք։ Սպիտակը ասում ա, էսի պրեդատել ա, այսի։ Չգիտեմ հավատամ թե չէ։ Ճիշտ եմ, չէ, մի վայրկյան, չէ, թե հա։ Չէ, ճիշտ եմ։ Ասում ա, էսի պրեդատել ա։ Սպիտակը ասում ա, նա պրեդատել ա։ Բայց հավատանք արդյոք սպիտակին, թե ոչ։ Լավ դե, քելեք։ Տենանք։ 3, 2, 1, всё։ Էս մեկը հելավ։ Օքեյ։ Եվ առաքո, նա դավաճան չէր, նա բարի էր։ Չարած, լավ խաղացող էր։ Գնացինք։ Գնացինք, գնացինք։ Մի վայրկյան այս չեղավ։ Կներեք։ Չի լավ։ Ելնում ենք ստե վերև։ Այ, այստեղ է։ 7, 2, 9, արա լավ։ Փու, սպանեցին։ Ու շուխուր արեց։ Օր մի վայրկյան, էսի սպանեց ինձի։ Չէ, էս սեռն էր։ Փաստորեն սեռն է, հա, պրեդատելներից մեկը։ Պարզ ա։ Էս ասում ա դեղինը պրեդատել ա, կարմիրը։ Կարմիրը ասում ա, որ դեղինը պրեդատել ա։ Չգիտեմ դեղինը պրեդատել ա, թե չէ, բայց նենց չի, սեռին 100%-ով պրեդատել ա, ժողովուրդ, որովհետև ինքը կարա իրա գույնը փոխած լինի, ասենք ռոզվին գույնը փոխած լինի սեռի ու գա ինձի սպանի, այդի։ Դրա համար չեն կարա 100%-ով ասենք։ Ափսոս, կռվանք։ Ավելի ճիշտ, մեզի սպանեցին, բայց հələ խաղը չի պրծել, մենք չենք պարտվել։ Ու հանեցին դեղինին։ Տենանք, աղբոր պես դեղինը պրեդատել, արա չէ, դեղինը պրեդատել չէր։ Վախ արա։ Ես հիմա որ առաջադրանք անեմ, իմը կհաշվի որպես առաջադրանք, էս կանաչ գիծը կլցվի, թե չէ, բայց ոնց որ չէ։ 7 2 9 7 9 ճիշտ էր։ Ահա, հաշվեց, ոնց որ։ Всё, մեզի մնաց մի հատ առաջադրանք, այն ամենատակի հատվածը։ Հատվածում մի վայրկյան, այ քո։ Սա էս էլ անենք ու մենք մեր առաջադրանքներից կպրծնենք։ Всё, հենա, լցված։ Բայց ահագին էլ լցվել է։ Давай։ Քելեք գնանք հենց սեռի հետևից։ Էս է սեռին։ Բան չմնաց, այ որ սա հոխորը։ Օրոքո սպիտակ ու սեռի պարտվեցինք։ Okay, լավ, դրեք ձեր լայքերը, ժողովուրդ, ու բաժանորդագրվեք իմ ալիքին, այտենց դուք ինձ շատ եք օգնում։ Այս անգամ մի հատ հաղթեցինք, մի հատ պարտվեցինք, բայց դե մեկը մեզի օգուտ է, թե հաղթել, թե պարտվել։ Շնորհակալություն, որ մինչև ստե նայեցիք, դրեք ձեր լայքերը, բաժանորդագրվեք իմ ալիքին, շնորհակալություն, ցտեսություն։